Մեծարգ ու պարոն դեսպան, հարգելի գործընկերներ, հարգելի հյուրեր, 2018 թվականին տեղի ունեցած Թավշա հեղափոխությունից հետո իշխանությունը վերադարձվեց իրական տիրոջը, ժողովրդին։ Հեղափոխությունից հետո անցած 1 տարին վկայեց, որ Հայաստանում արդար ընտրությունների անցկացումը հնարավոր է եւ ժողովրդի ձայնը իրապես լսելի է դարձել։ Սրանք կարևոր ձեռքբերումներ են համարում ժողովրդավարության վերջնական կայացման ճանապարհին, որը կառավարության կարևորագույն խնդիրներից է։ Միաժամանակ մենք ունենք նոր խնդիր՝ ավարտին հասցնել տնտեսական հեղափոխությունը, ինչի արդյունքում քաղաքացին մասնակից կդառնա ներառական տնտեսական զարգացման մոդելի կայացմանը։ Եվ քաղաքական և տնտեսական հեղափոխության հաջողության կարևոր նախապայման է կառավարման արդյունավետ և մասնակցային համակարգի ստեղծումը։ Արդյունաբերական 4-րդ տեղեկատվական և տեխնոլոգիական հեղափոխության դարաշրջանում դա հնարավոր է միայն թվայնացման միջոցով։ Էլեկտրոնային հարթակների միջոցով է միայն հնարավոր ապահովել հանրային ծառայությունների հասանելիությունը եւ որակի բարձրացումը, քաղաքականության մշակման գործընթացում մասնակցային եւ ներառական գործընթացը, պետական մարմինների թափանցիկությունն ու հաշվետվողականությունը։ Էլեկտրոնային գործիքների հետագա կայացմամբ հնարավոր ենք համարում նաեւ ուղիղ ժողովրդավարության զարգացումը։ Այսօր գոհունակությամ պիտի շեշտեմ, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը զգալի առաջընթաց է արձանագրել էլեկտրոնային կառավարման զարգացման ոլորտում։ Մենք ունենք նաև ոլորտի հետագա զարգացման տեսլական։ Ամրագրված կառավարության ծրագրում, ինչպես օրինակ, պետական կառավարման արդյունավետության բարձրացում, այդ թվում մասնակցային կառավարման ինստիտուցիոնալացում, շահառուխմբերի իրական ներգրավվածության միջոցով, կառավարության և ենթական մարմինների հաշվետվողականության և թափանցիկության ապահովում, ոչ արդյունավետ անհարկի բյուրոկրատական ընթացակարգերի կրճատում, գործառույթների ծախսատարության գնահատում և ծախսերի նվազեցման ուղղված շարունակական բարեփոխումների իրականացում, պետության կողմից մատուցվող ծառայությունների որակի արդիականացում, ավտոմատացում և թվայնացում, մեկ կանգառ, մեկ պատուհան սկզբունքի կիրառում, տվյալների անփոփոխելիություն, միասնականության և ավտոմատացման ապահովում։ Շեշտեմ, որ այս առաջնահերթությունների կյանքի կոչումը տեղի է ունենալու առաջանցիկ և նորարարական տեխնոլոգիաների կիրառմամբ։ Հարգելի գործընկերներ, էլեկտրոնային կառավարման ոլորտում իրականացվող բարեփոխումների առումով անհնար է չընդգծել մեր միջազգային գործընկերների աջակցությունը։ Ցանկանում եմ հատուկ ընդգծել Եվրոպական միության դերը, որի աջակցությամբ Հայաստանում ներդրվել և շարունակում են ներդրվել էլեկտրոնային կառավարման նորարար գործիքներ։ Մեր համագործակցության շրջանակներում նախորդ տարվի գործարկվել է էլեկտրոնային հարցումների e-request միասնական հարթակը։ Այսօր մեզ կներկայացվեն նաև այնպիսի էլեկտրոնային գործիքներ, որոնք թույլ են տալիս մեր քաղաքացիներին և բիզնեսին ոչ միայն էլեկտրոնային եղանակով պահանջել և ստանալ տեղեկատվություն, այլև ներկայացնել դիմումներ, բողոքներ, մասնակցել պետական քաղաքականության և իրավաստեղծ գործունեությանը, էլեկտրոնային եղանակով իրական ժամանակում դիտարկել պետական մարմինների գործունեության հետ կապված թվային և որակական ցուցանիշները։ Ընդգծելով պետական կառավարման ոլորտում էլեկտրոնային գործիքների ներդրման, քաղաքացիներին էլեկտրոնային եղանակով ծառայությունների մատուցման, պետության կողմից մատուցվող ծառայությունների մասով էլեկտրոնային կառավարման ոլորտում մեր նվաճումները, հարկ է նշել նաև, որ այս փուլում մենք ունենք մի շարք խնդիրներ, որոնց պետք է շուտափույթ լուծումներ տրվի։ Մասնավորապես, պետության կողմից մատուցվող ծառայությունների ոլորտում միասնական պետական քաղաքականություն չի վարվել։ Ծառայությունների մատուցումը չի եղել քաղաքացիակենտրոն։ Քաղաքացիների և բիզնեսը հիմնականում ներգրաված չեն եղել ծառայությունների արդիականացման գործընթացում։ Պետական ծառայություններ մատուցող գրասենյակների պայմանները հաճախ բավարար և հարմարավետ չեն եղել, գրասենյակները հաճախ հասանելի չեն եղել բնակչությանը, հատկապես գյուղական բնակավայրերում։
պետության կողմից մատուցվող ծառայությունների մասով չի իրականացվել համակարգված մոնիթորինգ, բացակայել է քաղաքացիների գոհունակության վերաբերյալ համակարգված կարծիքների հավաքագրման և վերլուծության համակարգ։ Մեզ համար անընդունելի է նաև, որ թվային տեխնոլոգիաների զարգացման այս դարաշրջանում Հայաստանում թվային ծառայություններից օգտվում է 10%-ից պակասը բնակչության։ Անընդունելի է, որ գյուղական ազգաբնակչությունը հասանելիություն չունի պետական ծառայություններ մատուցող գրասենյակներին։ Հաշվի առնելով նշված խնդիրները, կարծում եմ, պետական ծառայությունների մատուցման և էլեկտրոնային ժողովրդավարության ոլորտում քաղաքականության ավելի լայն մոտեցումներ պետք է կիրառենք։ Հետևապես, առաջիկա տարիներին մենք գործունքայլեր ենք ձեռնարկելու հանրային ծառայությունների ֆիզիկական մատչելիության ապահովման և միաժամանակ դրանց թվայնացման ուղղությամբ։ Խրախուսելու ենք քաղաքացիներին և բիզնեսին օգտվել էլեկտրոնային ծառայություններից, ծառայությունների մատուցման և վերահսկողության ոլորտում հնարավորինս օգտագործելու ենք արհեստական բանականության հնարավորությունները, ներդնելու ենք քաղաքացիների կարծիքը ստանալու ծառայությունների մշտադիտարկման և արդյունավետության գնահատման մեխանիզմներ և պատշաճ վիճակագրական գործիքներ։ Ուրախ եմ, որ այսօր կարող եմ հայտարարել, որ Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմը, ստանձնելով էլեկտրոնային բարեփոխումների առաջնահերթությունը, արդեն իսկ համակարգային քայլեր է ձեռնարկել վերոնշյալ խնդիրների լուծման ուղղությամբ, ինչի մասին հնդացս կիրազեկենք։ Ելույթիս ավարտին շեշտեմ, որ էլեկտրոնային գործիքների կիրառումը և էլեկտրոնային ժողովրդավարության զարգացումը ինքնանպատակ չեն։ Թվայնացման խնդիրը միակն է. Քաղաքացի պետություն, մասնավոր հատված պետություն, քաղաքացի մասնավոր հատված շփումը դարձնել ավելի արագ, արդյունավետ և նվազ ծախսատուս։ Հետևաբար թվայնացման գործընթացում առաջնահերթ ենք համարում մարդկանց թվային գրագիտության բարձրացումը, պարբերական իրազեկումը, ծառայությունների վերաբերյալ քաղաքացիների գոհունակության գնահատումը։ Վստահ եմ, որ այս միջոցառումները մեր տեսլականի իրագործման հիմքն են լինելու։ Շնորհակալություն և բարի երթ։